Սեվան։ Բարի երեկո։ Ինչպես է տրամադրությունը։ Տղեք, խառնել եք, դու բարաբան, դու գիտար։ Աշակերտներ եմ, ոչինչ։ Okay, let's
ma non si nasconde me al pazzo un mese da lì sono molto al batti schien a te la barbe niente in tu manzo e tu anche ասում եք հետաքրքիր ժամանակ խորագրին համապատասխան հարց եմ ուզում տալ խորագիրը Thanks Սևան է այ ինչու եք դուք ասում Thanks Սևան ինչու եք շնորհակալություն այտում Սևանին ի՞նչ պատճառներով Սևանը մեր Հայաստանի միակ հարսն է ու միակ լիջն է ու չէ իրոք ժողովուրդ մենք շատ կսիրենք Սևանը ու միշտ էլ ամենամարդ կուկանք ձեր մոտ հանգստանալու, որտեղ ձեր մոտ իրոք շատ հետաքրքիր է։ Բայց իհարկե չենք մոռանալ, մենք էլ ենագանցի ենք։ Մերսի, շնորհակալություն։ Բարձր ողջույններով։ Ապրիկ Գյումրու Ռոք դպրոց։